Ասել, թե կոնկրետ Ալեքսանդր Ազարյանը ինչ ճնշման, ինչ հետապնդման է ենթարկվել իշխանության կողմից։ Եթե հիշում եք ժամանակին, ասենք Պարքև Օհանյանը, երբ որ իշխանություններին ոչ հաջողվեր կայացրեց, նրան ազատեցին դատավորի պաշտոնից։ Հիմա Ազարյանի դեպքում կոնկրետ ինչ ճնշում է եղել։ Եվ կուզենայի նաև մեկնաբանել, որ երրորդ մարդու իրավունքների երրորդ պաշտպան Կարեն Անդրեասյանը ասել է, որ դատավորները կախված են $10,000 իրենց կեղտոտ անցյալից։ Այսինքն դուք չեք գտնում, որ դատավորների մեծ մասը նախկինում հենց նախկին իշխանությունների օրոք են նշանակվել և որոշակի կապեր ու պայմանավորվածություններ ունեն։ Դա հիմա նախ պարոն Ազարյանի հետ կապված, ասեմ, դետալներով ես չեմ կարող, չգիտեմ ուղղակի, թե պարոն Ազարյանը ինչ ճնշումների է ենթարկվել, այն գիտեմ ինչ-որ հրապարակային էր, հասկանում եք, եթե ինքը որոշում է կայացնում, որով ազատ է արձակում պարոն Քոչարյանին, ուղղում է պայն միանշանակոր են դուք ազատ արձակվել, ընդ որում այդ որոշումից մենք էինք դժգոհ, որովհետև մնացած բոլոր փաստերը մեր վերած չքննարկվեցին ուղղակի դատարանի կողմից, եւ դրանից 4 օր հետո հրապարակում այդ դատավորի նկատմամբ ատելության խոսք է ասվում միանձի կողմից, ով այդ պահին շատ մեծ վստահություն ուներ ժողովրդի մոտ, ուղղակի ատելության խոսք է ասվում այդ դատավորի նկատմամբ։ Ես համոզված եմ, որ այդ ատելության խոսքը ինչքան ուղղված էր պարոն Ազարյանի դեմ, նույն չափին հանդիսանում էր մեսիջ վճռաբեր դատարանի դատավորներին, ովքեր հետագայում պիտի արդեն քննեին դատախազի բողոքը պարոն Ազարյանի որոշմամբ։ Այդ ամեն ինչը ուղղակի չէր կարող չազդել, եւ պարոն Ազարյանի վրա չէր կարող չազդել, դուք հասկանում եք, եթե ժողովրդին ասում են, որ այս մարդը թշնամի է, որովհետև ազատ է արձակել Ռոբերտ Քոչարյանին։ Դուք հասկանում եք այդ մարդու վիճակը, եթե այդ ասողը, այդ թշնամանքի խոսք ասողը, եթե ինքը այդքան մեծ հեղինակություն է վայելում ամբողջ բնակչության։ Հիմա ես դա հիմա չեմ կարող մեկնաբանել, թե եղել է թե չէ իր կոնկրետ, բայց այն ատելության խոսքը, որը Facebook-ով, համացանցով, ցանկացած հոդվածի, որ իրան է վերաբերում, ցանկացած հոդվածի տակ իրա վերաբերյալ ինչ-որ գրվում էր, բայց դրանից ավելի մեծ ճնշում հնարավոր է պատկերացնել։ Երբ որ դու դրանից ավելի մեծ ճնշում ունեք, ես չգիտեմ, ոնց կարելի է այդ ճնշումը տեսնել համացանցով, իշխանությունները ոչինչ չձեռնարկեն։ Բարձրագույն դատական խորհուրդը ոչինչ չձեռնարկեց, իշխանությունները, ովքեր պարտավոր էին քրեական գործադիր իշխանություն եւ իրավական մարմինները, ովքեր պարտավոր էին քրեական գործ արուցել, դատավորի նկատմամբ այդ ամեն ինչը տեսնելով ոչինչ չարեցին, սա պարզ մեսիջ էր նաեւ վճռաբեր դատարան, որ նույնը կլինի նաեւ ձեր հետ, այդ նույն հայհոյանքները կլինեն ձեր հասցեին, նույն սպառնալիքները կլինեն ձեր հասցեին, եթե դուք անկած կանեք նույնը, ինչ որ արեց պարոն Ազարյանը, դա շատ պարզ է։ Ու դուք մի մտածեք, որ այդ ատելության խոսքը, հայհոյանքները, համացանցում, դա մարդու վրա չեն ազդում, դա շատ ավելի են ազդում, քան աշխատանքից ազատելը, համոզված է։ Ուրեմն իշխանությունը առնվազն, եթե ուղիղ չի ողորտվել, դա իսկ ուղիղ ողորտվել է, որովհետև օգոստոսի 17-ի խոսքը դուք նորից միացրեք ու տեսեք ինչի մասին է խոսքը, բայց եթե նույնիսկ իշխանությունները ուղիղ չեն ուղղորդել, դա առնվազն այդ պարտավորին, դատավորին պաշտպանել նման հարձակումներից, առնվազն այդ անգործությունը նրանց խղճի վրա է, ու ես կրկնում եմ, սա ուղղակի պատժվեց պարոն Ազարյանը այս ձևով, զուտ նրա համար, որ կիրառեց օրենքը, և երկու, սա մեսիջ է վճռաբեր դատարանին, ով պիտի դրանից մի ամիս հետո Կարեն Քոչարյանի կալանքի հարցը քննարկի, ու հենց այդ էր պատճառը, որ հետո մի շարք դատավորներ, ովքեր չէին ուզում իրենց խղճին դեմ գնալ ու պարոն Քոչարյանին պահել կալանքի տակ, բայց եւ չէին ուզում այդ նույն վիճակում հայտնվել, իրանք ինքնաբացարձակելով գործը կցեցին, ասած իրանց դրած,
Հիմա դուք ասում եք նախկին իշխանություններից կախված դատավորների մասին։ Ուրեմն գիտեք ինչ կա, նախ ոչ բոլոր դատավորներն են այդ ենթարկվողի կարգավիճակում, կան դատավորներ, ովքեր պատրաստ են անգամ ամենավատ հետապնդումների ենթարկվել, բայց իրենց մասնագիտական պարտականությունին հակասող բան չանել, ցավոք դրանք քիչ է։ Հիմա խոսենք այն մասի վերաբերյալ, ովքեր որ այդ ցենց ասենք ճկուն ողնաշարուն են եւ պատրաստ են հարմար պատվերներ, այդ ճկուն ողնաշարով դատավորները նրանք ոչ թե կախման մեջ են այն իշխանություններից, ովքեր իրենց ժամանակին նշանակել են, այլ այն իշխանությունների, ով տվյալ պահին ունեն իշխանություն եւ կարող են ենթադրել փորփրել այդ դատավորի անցյալը եւ միակ քրեական գործ նախաձեռնել այդ դատավորի նկատմամբ։ Այդ ճկուն ողնաշարով դատավորները ամեն պահի պատրաստ են այդ պահի իշխանությունների պատվերները կատարել, հենց հատկապես այդ պահի իշխանությունները, որովհետեւ գիտեք ինչ, այդ հարմարվող պատվեր կատարող դատավորները և կորոմպացված դատավորները, դրանք հենց նույնն են իրականում։ Որովհետև որ դատավորը նույնիսկ կորոմպացված չլինելով մտնում է համակարգի մեջ, բայց հետո սկսում է պատվերներ կատարել, ինքը հետո սպասում է նաև որոշակի ավտոնոմիաներ իշխանություններից, չէ՞, այդ պատվերը կատարելու դիմաց։ Եվ ինքը կարծում է, որ սրանից հետո ինքը արդեն կարող է իրեն շատ բաներ թույլ տալ և իշխանություններն էլ աչքը փակել այդ բաների վրա։ Եվ հակառակը, այն դատավորը, որը կորոմպացված է, իշխանությունները նրա նկատմամբ ավելի մեծ գծակներ ունեն ստիպելու, որպեսզի ինքը կատարի ցանկացած պատվեր։ Այնպես որ այդ պատվեր կատարող և կորոմպացված դատավորները, դրանք իրականում ճիշտ նույն դատավորներն են և նրանք միշտ կախված են տվյալ պահի իշխանությունից և ոչ թե այն իշխանությունից, ով ժամանակին իրեն նշանակել է դատավորը։ Քրեական գործառույթում չկա եւ ըստ էության վերահաստատեց վերահանգումը, որ քաղաքի մեկ գործը ոչ կարող բացահայտված։ Ես չեմ համարում, որ նախկին մեծ գործը ոչ ծավալով բացահայտված։ Ես անգամ չեմ համարում, որ ինքը բացահայտված է։ Ոնց կարելի է խոսել այն մասին, որ նախկին մեծ գործը բացահայտված է, եթե գոնը մի հոգի ով սպանվել է, դեռ այդ մարդու սպանողը բացահայտված չի, եւ այդ սպանողի հրամանտվողը եւ այդ հրամանտվողի հրամանտվողը։ Հավանաբար պարոն Փաշինյանը ելնում է կանխավարկածից, թե գուզել կանխավարկածի դեպքում էլ չի լինի գործը բացահայտված համար, բայց հավանաբար պարոն Փաշինյանը ելնում է կանխավարկածից, որ բոլոր սպանվածները սպանվել են իշխանությունների անունից գործով ուժերի կողմից, այսպես ասենք, հա, բայց դա օրինակ ինձ համար, ու հատկապես հիմա, որ քրեական գործունեության ավելի ավելի եմ ծանոթանում գործունեության, դա ինձ համար շատ մեծ հարց է։ Շատ մեծ հարց է, որ անգամ ցուցարարների մեջի զոհերը արդյոք իշխանական ուժերի կողմից սպանության արդյունքում են, հա, իշխանական ուժերի կողմից են սպանվել մարդիկ։ Սա շատ մեծ հարց է, ու պետք չի մինչև ամենավերջին, ասինքն մինչև բոլոր 10 հոգու սպանողները չեն հայտնաբերվել, պետք չի ասել, որ մարդի մեկի գործը բացահայտված է։ Սա միգուցե լեզվի սայթաքում է եղել, միգուցե արժի ընդունել, որ դա լեզվի սայթաքում է եղել, քան փորձել դրա վրա ինչ-որ հիմնավորումներ դրել, որտեղ ամեն հիմնավորում, որ կդրվի դրա տակ, էլ ավելի անհասկանալի է դարձնում, չէ՞, ոնց կարելի է այս գործը համարել բացահայտված։ Պարոն Փաշինյանը, ներառում եմ, որ պարոն Փաշինյանը խոսքի դիմավորները ասել, որ պարոն Փաշինյանը փորձել է իրականացնել։ Դեսեք, հա, դրանից կխոսում է, որ ինչ-որ բան ուղղի մասել է, ողքերեն սպանել։ Չէ, ուրեմն դեսեք ինչն է բանը, նախ պարոն Փաշինյանը այդ մասին ասել է ժամանակ, երբ որ դեռ ոչ այդ հիմնայինքը չգիտեին, որ պարտուշները փոխված են եղել, այսինքն այդ մասին առաջին անգամ ասվել էր օգոստոսի 19-ին, 17-ին միացում, այսինքն այն ժամանակ այդ պարտուշները փոխված լինելու վարկած գոյություն չուներ, և այդ մասին պարոն Փաշինյանը չգիտեր, և ոչ ոք չգիտեր։
հիմա մեխանիզմ է փոխվել մնացածի իրավաբանների դեր փոխվելա թե չէ դա հələ կբարձրի քրականացի ամերիկյան կանխավարկածը չխախտենք հաստատ ասենք որ փոխվել է բայց այդ վարկածները ընդհանրապես շրջանառության մեջ է դրվել գիտեք մի քանի ամսով օգոստոսի 17-ին կարող Փաշինյանը արդեն ասում էր որ մարտի 1-ի գործը բացարձակված է երկրորդ եթե եթե պարոն Փաշինյանը նկատի ունի որ պարտությունները փոխվելու արդյունքում այդ գործը այլևս հնարավոր չի բացահայտել էլի ինքը պիտի չասի որ քրեական գործը բացահայտված է պիտի ասի որ հնարավոր չէ բացահայտել ոչ թե պիտի ասի ամբողջությամբ բացահայտված է չէ եւ երրորդը մենք ունենք մեր իրավապահ մարմինները հսկայական փորձ են բացահայտելու սպառություններ, երբ որ ոչ թե մենք պարունջ, ընդհանրապես ոչ մի ապացույց տեղում չի հայտնաբերվել։ Այնպես չէ, որ սպառությունը կարելի է հրասենային սպառությունը կարելի է բացահայտել միայն այն ժամանակ, եթե պարունջ է։ Կա եւ հնարավոր չի բացահայտել, եթե պարունջը չկա։ Շատ, շատ, շատ սպառություններ բացահայտվում են առանց պարունջի, առանց հրասենի, չգիտեմ, առանց տեսանյութերի, շատ ուրիշ մեթոդներով, իսկ այստեղ կամ տեսանյութեր, այստեղ կա մի փաստ, որ հարյուրավոր աչքի առաջ է դա ամեն ինչը, հարյուրավոր մարդկանց աչքի առաջ է դա ամեն ինչը տեղի ունեցել, այստեղ կա փաստ, որ եթե ուղիղ ապացույցներն էլ չկան, ապա գոնե օպերատիվ տվյալները պետք է որ շատ ու շատ լինեն, թե կոնկրետ ով որտեղ ինչ է արել։ Այդ դա վերաբերում է ամեն մի քանի սպանության, դրա դեմ չէ, բայց մյուսները։ Դրա համար ես ասում եմ, եթե անգամ մի սպանությունը բացահայտված չի, չի կարելի ասել, որ մարդը մեկի գործը բացահայտված է, հետո էլ փորձել դրա տակ տեսական հիմնավորումներ։ Ավելի լավ ասել այն, որ լեզվի սայթաքում ենք ունեցել, շարունակում ենք ընտրել։ Այսպես։ Պարոն Ամիան, ՀԿՑ-ի նույքեր են նախապատրաստում 1950 թվականի ընդդիմությունների կերպման վերաբերյալ, հավանաբար հիմնվում են Վարան Շիրխանյանի նախկին փոխնախարարի բացնամակի հիման վրա այս առումով, Խոչյանը որևէ հաստատաբանական խոստովանություն կամ չտեղեկություններ ունի պատրաստվում նախապատրաստում ծրագրերի կազմած եւ ներկայացնողներին։ Եթե կարելի հարց շարունակություն, պարոն Ամիան, ծանոթացել է Ռոբերտ Քոչյանի նամակի փոխնախարարությանը, ինչպես հարցի առաջին մասը, ունենք դեռևս այդ հանգամանքի միջով դուք ասացիք, մենք ծանոթ ենք միայն ամենի հրապարակումներից և ավելի քիչ ծավալ ենք հասցրել նայել այդ առումով, հավանաբար քան դուք, որտեղ ես անձամբ ունենք մի հատ եմ այդպես հասցրել տեսնում։ Հիմա պարոն Քոչարյանը ծանոթ է թե չէ, երեկվա դրությամբ ես պարոն Քոչարյանի հետ այդ մասին բան չեմ խոսել, բայց իր խոսակցությունից զգացել եմ, քննարկում ես այդպիսի տպավորություն չստացա, որ ինքը ծանոթ է Վարան Շիրխանյանի նամակին։ Իսկ հիմա դուք ճարտում պարոն Քոչարյանի հետ ես խոսքը չունեցել։ Երեկ ես գործը քննարկել եմ պարոն Քոչարյանի հետ, գործը կապված որոշ մանրամասներ, մարտի 1-ի գործը։ Եվ Պարոն Քոչարյանի հետ մեր զրույցի ընթացքում ինձ մոտ տպավորություն չստեղծվեց, որ ինքը գիտի Վարան Շիրխանյանի նամակի մասին։ Ինքս եսին հանդիպում, հանդիպում եմ, օքեյ, չի բացառված, ես չեմ կարող ուղղակի ասել, երեք ինձ մոտ այդպիսի տպավորություն չստեղծվեց։ Ես ինքս այդ նամակի մասին իրեն չասացի, որտեղ դրա հասկանալի չէ։ Նախ այդ նամակի մասին ասելու լրացուցիչը չէ, ավելորդ ինֆորմացիայով ծանրաբերել եմ ես փորում ինձ չեմ ուզում եւ երկրորդը նաեւ որ Վարան Շիրխանյանն էլ աշխատում է եւ ես հարցերի մեջ ես աշխատում եմ ընդհանրապես չէ։ Շահերի բաժնի չկա սպառնամասնի։ Հենց որ շահերի բաժնի ես նկատեցի, ես դրան օրենքով քայլերը կձեռնարկեմ դրա հետ կապված, այս պայմանությամբ շահերի բախում իհարկե չկա, որովհետև պարոն Քոչարյանը մեղադրվում է մի գործով, Վարան Շիրխանյանը բոլորովին ուրիշ գործով։ Հիմա դինդեր ասենք նույն վիրաբույժը վիրահատի երկու անձանց, ովքեր որոնցից մեկը մյուսի մասին ինչ-որ բացնամակ է։ Շահերի բախում երևի չի, չէ՞։ Այդպես։ Պաշտպանական թիմի հետագա քայլերը, դե ասացի արդեն դերասին ինչ բողոքը ներկայացրել են, երեք դատարանում ավարտվեց առաջինացյան ընդհանրության դատարանում, Երևան քաղաքի առաջինացյան դատարանում ավարտվեց մեր բողոքներից մեկի քննությունը,
երկու շաբթի որոշումը հրապարակվել, որը վերաբերում է այն բանին, որ մեղադրանքը ծայրահեղ անհասկանալի վերացական արտահայտություններով է ձևակերպված, ինչը հնարավորություն չի տալիս պաշտպանությունը արդյունավետ իրականացնել։ Այդ բողոքի վերաբերյալ երեք ավարտվեց դատական քննությունը, որոշումը կլինի երկու շաբթի ժամը 10:30-ին։ Ուրիշ գործով վերակնիչ դատարանում ենք ԿԿՑ պետի, հիշում եք, դատի էինք տվել, առաջինացանի դատարանում էր բողոքը բավարարել էր, հիմա վերակնիչ դատարանում ենք, բողոքարկել է դատախազությունը, հնչական ծառայությունը, մի շաբաթ էր հարցի վերաբերյալ վերակնիչ դատարանը որոշում կկայացնի հավանաբար, դե, նոր ասացի, որ եվրոպական դատարան արդեն 5-րդ քաղաքն է գնում, գնացել, սահմանադրական դատարանում էլ մի դիմում կա, որը ապրիլին պետք է գնում։ Սա է առաջին մեր առաջին մեր ճնշումներ է եւ որևէ երկ չեք տեսնում կամ ուզում չեք տեսնում, նշանակում է որ դերուսն են եվրոպական դատարանները։ Չէ, մեր հույսը նաև են դատավորներն են, ովքեր դեռ ովքեր պատրաստ չեն էլի այդ ճնշումներին տրվելով մոռանալ իրենց մասնակցական պարտքը եւ ամբողջությամբ տրվել այդ պատվերի կատարմանը։ Հիմա նոր դատական գործեր եք ապացուցել, որ պետք է այն նկատում, սա նշանակում է, որ ինչ-որ իմաստնություն հասկացել, որ հնարավոր է եվրոպական դատարանների գործով պարտվի եւ նախապատրաստում են նոր գործեր, որպեսզի շարունակեն կանաքի տակ։ Չէ, ես դեռ չեմ կարող ասել, որ նոր գործեր են եթե նկատի ունեք, որ հատուկ քրչական ծառայությունը քրեական գործը հարուցել կապված պարոն Շիրխանյանի բացնամատում շարադրված փաստերի հետ, դա եթե այդ գործը կքննվի և ինչ-որ մենթաց կտրվի, որը վերաբերվում է պարոն Քոչարյանին, նրա հետ հարցը կփորձեն մեկնաբանել։ Հիմա ես այսպիսի նախանշաններ չեմ տեսնում, բացի նրանից, որ ինչպես ասացի, կաշառքի դրվագը արհեստականորեն էլի բերեցին, ցրեցին, ես գործում էր զուտ, որպեսզի պարոն Քոչարյանի անձեռնմխելիության հարցը կարողանա շարունակվել։ Ես էլ այս պայքարության։ Բանալին եմ ասում, որ ինչ փուլում է վերջը, եթե ասեմ, որ առաջին գործը հարուցվել է կառավարելու համար հարակից այլ հայցեր են լինում, մերժվում է Այս պահի դրությամբ գործի նախաքննությունը ավարտված է եւ գիտեք տրամադրված են նյութերը մեզ ծանոթացման։ Շատ փոքր ժամկետ է սահմանվել ծանոթացման համար, որի ընթացքում ոչ միայն ծանոթանալ հնարավոր չի։ 50-ը ոչ միայն հնարավոր չի ծանոթանալ նյութերը, այլ սովորական պարզ ընթերցել է գործի նյութերը, հնարավոր չի, անգամ դրա կեսը հնարավոր չի 50-ը ընթերցել։ Դուք պատկերացրեք, թե ինչ է քրեական գործը։ Քրեական գործի մի հատորը դա մոտավորապես 300 թերթից բաղկացած A4 ֆորմատի գիրք։ Հա՞։ Հիմա դուք A4 ֆորմատի գիրքը ուղղակի եթե շատ հետաքրքիր գեղարվեստական գրականություն ունի, դուք մի գիրքը 300 թերթից բաղկացած, դուք քանի օրում կարող եք ուղղակի կարդալ, եթե շատ հետաքրքիր է, ուզում եք շուտ կարդալ ավարտել։ Երևի երկորում կարդալ, չէ՞։ Հա՞, մեզ 76 հատ այդպիսի գրքի համար, 76 հատորից է բաղկացած, 76 հատ այդպիսի գրքի հետ, այդպիսի գրքին ծանոթանալու համար, տրված է 50 օր, հնարավոր չի անգամ դրա կեսը ոչ թե ծանոթանալ, կարդալ 50 օր, իսկ ծանոթանալը դա կարդալ չի։ Ծանոթանալը դա համադրելն է ինչ-որ մի փաստաթուղթ, մի քանի անգամ կարդալու ու ինչ փաստաթուղթ հետ համադրելն է, ոնց պետք է ուղղենը եւ այլ եւ այլ։ Այսինքն ակնհայտ է, որ մեզ տրվել է այնպիսի ժամկետ, որի մեջ տեղավորել հնարավոր չի։ Եվ